Առավոտը պետք է պարտադիր ժամը 8-ին զարթնեմ, որ կարողանամ անասուններին քեր տալ։ Հետո ընթացքում հայաթում ահագին գործերա բացվում։ 44-օրյա պատերազմից հետո Լեռնանցքի 16-ամյա բնակիչ Հրաչ Նիրուսերին է առել ընտանիքի հոգսը։ Տան մեծերը, հայրն ու ավագ եղբայրը չկան։ Հոր Խաչիկ Բադալյանի դին անցած ամիս են հողին հանձնել։ 19-ամյա եղբայրն անհայտ կորած է։ Հրաչը 2 տարվա կրթությունից հետո ուսումը ռազմական կրթահամալիրում կիսատ է թողել ու վերադարձել հարազատ գյուղ՝ մոր 7 տարեկան քրոջ ու 10 տարեկան եղբոր մոտ։ Ես էլի եմ, մեր կոմպանիան շատ եմ ուզում էլի եթե սովորեմ, բայց չեմ կարա։ Չեմ ուզում ամայս մենակ թողա։ Չես հավատում։ Չէ, ոչ մեկ չի կարա ազգա, որ չի տեսեց ցավը, ոչ մեկ չի կարա ազգա այդ ցավը, որովհետև ոնց ասեմ, տան երկու աշխատողները, ճիշտ է, ես էլ եմ աշխատող, ես էլ եմ շատ աշխատասեր ու նաև իմ փոքր աղբերից, բայց դա այնքան չեն կարա անենք, ինչքան որ իմ մեծ աղբերն ու իմ հերն են արել։ Ոնց որ իրանք դրսի պատն են, դրսի պատը, որ քանդվես տունը, ոնց կարա տուն դառնա, չի կարա դառնա այդ տուն, պետք է դրսի պատը միշտ ամուր լինի, իսկ հիմա այդ երկու ամուր պատը քանդվել է։ Ընտանիքն 90-ականներից հետո քել բաջարում էր բնակություն հաստատել։ 2018-ին վերադարձել են Լոռու մարզի Լեռնանցք գյուղ։ Ավտոտնակը կացարան են դարձրել, հետո այստեղից այնտեղից հայթայթած շինանյութն իրար կպցրել, կողքին մի սենյակ ավելացրել, պատուհաններն ապակու փոխարեն պոլիեթիլենով փակել, հողի հատակը կտորով ծածկել։ Թվում է, թե ասբեստի կտորներով հավաքած առաստաղն ամեն վայրկյան կարող է փլվել։ Ապրոս մեր ուժը, մենք մեր ուժերով ենք սարքել, միտեղ գործ ենք արա, մի բան պեկ չի եղ էդ գործի համար, բերել ենք ես տանը ավելացրեմ, մի բան առաջ ենք ծե։ Այդի դարձած մայրը Հայկանուշն ասում է, երբեք չեն դժգոհել, ամուսնու և որդիների հետ ուրիշի համար շինարություն են արել, հույսով, որ մի օր իրենց տունն էլ կարող են բարեկարգ դարձնել։ Ինչ արել ենք ամուսնուս հետ, թիկունք է մեղի ասենք, չեմ ասել, վայ, գիտեք ինչ կա, ես չեմ արել եմ, մաքրել եմ, քանդել եմ, պատել ենք, փրել, ամեն ինչ գործել արել ենք։ Բայց պատերազմը սպանեց բոլոր հույսերը, նոր կյանք մտնող Հրաչը մտքերն իրարով է տալիս ու իրավիճակից դուրս գալու երկեր չի գտնում։ Երկու հասուն տղամարդու արածն իր համար գոնե առայժմ անիրագործելի է թվում։ Ես էլ չեմ պատկերացնում, հենց հետա որ ես էլ չեմ պատկերացնում ոչ պետք է անեմ։ Ու չեմ է պատկերացնում, որ կարամ անեմ։ Ճիշտ է, իմ մեծերը, հոգիրներս, բարեկամներս ասում են, որ դու ուժեղ ես, կարաս անես, բայց այն որ մենակ էտի գիտեմ, որ դատարկ խոսքեր են, էտի այնքան որ ոգևորելու համար են, որ սաղել գիտեմ, որ հաստատ չեմ կարա անեմ, հայսեր եմ շատ ուժում անեմ ու պարտավոր եմ անեմ, բայց դե գիտակցում եմ, որ ես չեմ կարա մենակ անեմ։ Հայկանուշը պատմում է, ամուսինն ու որդին պատերազմից առաջ շինարարություն էին անում Երևանում։ Արձակուրդի օրերին նրանց էր միացել նաև Հրաչը։ Տնից հեռու 4 ամսվա աշխատանքից հետո որոշել են տուն վերադառնալ, բայց ճանապարհին իմացել են պատերազմի լուրն ու փոխել ուղղությունը դեպի ռազմաճակատ։ Իրան գալիս էին տուն, ամուսինս ասեց, Հայկիշ կլի, մի 4 ձևի հաց սարքի, քո երեխեն էլ ասեց, սաքոս, մամ, քո եփասները կարոտել եմ, էլ ասեց, ես էլ հելա մի 4-5 ձևի սարքեցի, եկան հասան Օհանավան, ինձ էլ չզանգեցին, դե գիտեմ, որ գալիս են, ասենք, հելա սեղան բան դրեցի, ժամը 6-ին Հրաչ կսեկավ, նոթերը կախած, զգացի, որ լացել էր, բասի բալա ինչ ալե, բա մամ ասեց, տեսար պապային հելան գն, ուր արա գնացին, բա հելան գնացին կռիվ Օհանավանից, զանգում են, ասում են, Խաչիկ, եթե գալիս ես, արի, մեքենակա գնացող Ղարաբաղ, ամ էտղես էլ ասում ապա, որտե դուն, դե ես։ Հայր ու որդի կռվի դաշտում միասին են եղել։ Հայկանուշն ասում է, նրանք վերջին անգամ հոկտեմբերի 6-ին են զանգել, պատերազմի մեկնարկից 10 օր անց։ Մինչև հիմա չի հաշտվում մտքի հետ, որ առողջական խնդիրների պատճառով զինծառայությունից ազատված որդին առանց մտածելու ռազմաճակատ է մեկնել։ Ինքը եղել է մինչև վերջ հոր հետ, հոկտեմբերի 6-ին խոսացել ենք, հենց ամուսինը զանգում էր, խոսում ենք, Հայկուշ, դե իրանք չէին ասում ստե կռիվական բան, իրանք ասում են, Հայկուշ, ասում էր ամուսինս, պապին ու տատին լավ են, կամ ասենք, որ կրակը մեին, ասում էր, կարկու տակալես, արդեն հասկանում էի, ասենք, ամուսնուս։ Դեռ սպասում է, որ մի օր որդին կզանգի ու էլի կասի, «Մամ, գալիս եմ, իմ սիրած ուտելիքները պատրաստիր»։ Կուզեինք, թե կուզ մի ոտով գար, մի ձեռով գար։ Դե աղբորս միջով էր սպասում, չնայած ես ներկապային հորս էլ եմ սպասում, այստեղ իրականություն եմ ունենա իրականություն։ Չես հավատում, որ պապան չկա։ Դե չէ, դժվար է հավատալ, շատ դժվար է հավատալ։
որ ընդամենը մի 3-4 ամիս առաջ ինքը կկողքներ, հիմա չես կարա հավատաս, որ ինքը կկողքը չի։